Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հայտարարում է պարեկային ծառայությունում պաշտոնի նշանակվելու նպատակով ոստիկանության կրթահամալիրում ուսուցման համար միասնական ընդունելություն մրցույթ։ Ընդունելության համար կարող են դիմել ինչպես ոստիկանության ծառայողները, այնպես էլ առնվազն միջնակարգ ընդհանուր կրթություն ունեցող Հայաստանի Հանրապետության 18-ից մինչև 35 տարեկանային քաղաքացիները, որոնք իրենց անձնական հատկանիշներով, առողջական վիճակով և ֆիզիկական պատրաստականությամբ ունակ են կատարելու ոստիկանության ծառայողի պարտական ականությունները։ Ոստիկանության ծառայող չհանդիսացող անձանց ընդունելությունն իրականացվում է նախնական մասնագիտական կրթական ծրագրով, ուսուցումն իրականացվում է առկա ուսուցման ձևով պետական պատվերի շրջանակներում անվճար։ Նախնական մասնագիտական կրթական ծրագրով սովորողները ոստիկանությունում ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 3-րդ հոդվածի 1-ին մասի համաձայն համարվում են ոստիկանության ծառայողներ, և նրանք ուսման ողջ ժամանակահատվածում ստանում են վարձատրություն Հայաստանում նվազագույն ամսական աշխատավարձի չափ։ Ոստիկանության ծառայողների մրցույթն իրականացվում է լրացուցիչ կրթական ծրագրով, ուսուցումն իրականացվում է առկա ուսուցման ձևով անվճար։ Լրացուցիչ կրթական ծրագրով սովորող ծառայողները ուսման ողջ ժամանակահատվածում ստանում են ուսման նպատակով գործուղված ոստիկանության ծառայողների համար օրենքով սահմանված աշխատավարձ։ Ուսուցման տևողությունը 5 ամիս է։ Շրջանավարտներին շնորվում են ոստիկանության կոչումներ, և նրանք նշանակվում են Հայաստանի ոստիկանության պարեկային ծառայության պաշտոններում։ Ծառայության վայրերը՝ Տավուշի, Արագածոտնի, Կոտայքի, Գեղարքունիքի մարզերը։ Դիմողների փաստաթղթերն ընդունվում են Հայաստանի ոստիկանության կրթահամալիրում քաղաք Երևան, Ծովակալի Սակովի պողոտա 29, սույն թվականի փետրվարի 28-ից մինչև ապրիլի 15-ը ներառյալ, բացի շաբաթ և կիրակի օրերից՝ ժամը 9-ից 13-ը և 14-ից 16-ը։ Ոստիկանության ծառայողները մրցույթին մասնակցելու համար զեկուցակները պետք է ներկայացնեն սույն թվականի փետրվարի 28-ից մինչև ապրիլի 15-ը ներառյալ։ Ընդունելության համար պահանջվող փաստաթղթերի ցանկի, ընդունելության և մրցույթի պայմանների մասին մանրամասն տեղեկությունների համար կարող եք այցելել ոստիկանության կրթահամալիրի պաշտոնական կայք www.edupolis.am կամ զանգարել հետևյալ հեռախոսահամարներով 010-7780-33 ոստիկանության կրթահամալիր, 011-58-49-71 ոստիկանության կադրային քաղաքականության վարչություն և 010-59-40-12 արդարադատության նախարարություն։